Fortuna Marzaini Yetherum Leratvutyan Jam e duk ditum ek Molorak-i glkhavor thogarkume. Barev dzes. Եվ այսպես մի շարք կառույցների նախաձեռնությամբ եւ հովանավորությամբ Մարզկենտրոն Վանաձորում կնքվել են մանկատան երեխաները. Մանրամասները ռեպորտաժում. Ինչպես ծնունդ նրանց դարալում նոր կյանքի սկիզբ, նույնպես էլ մկրտությունը հոգևոր կյանքի մեկնարկը։ Աստծո հովանավորչության եւ աստվածահաճո կյանքի սկիզբ նրանց դարարվեց նաեւ Վանաձորի մանկատան 33-20-երի համար։ Հայաստանյաց առաքելական եկեղեցու գուգարած թեմի եւ մանկատան համագործակցության արդյունքում գտնվեցին 15 անձիկ՝ քաղաքական գործիչներ, ձեռնարկատերեր, բժիշկներ եւ այլ, ովքեր ստանձնեցին խաչքավորի կամ գնքահոր պարտականությունները։ Հովանավորեցին նաեւ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Վանիկոն Ասլանյանը, հավաքանու անդամներ Պաշտոնատար Այլանդիկ Օր մեսի եւ սրբեսի ջուրս այս նշանը Մկրտությամբ մարդն օրոքվում եւ վերածնվում է մաքրվում ադամական մեղքերից նա դառնում է աստծո որդեգիր ու երկնքի արխայության ժառանգորդ Մկրտված մարդը պետք է հեռանա իր կյանքի նախկին անհավատ քայլերից եւ քայլի աստվածային արդարության ու ճշմարտության ճանապարով Մկրտության խորհուրդը ներկաներին մեկնեց սրբազան առաջնորդը Մկրտության մեր երեխաները որթեգրվում են տիրոջ մեծ հոդի անդամ են դառնում այսինքն հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու զավակներ են դառնում եւ այդ կերպ նրանք ավետարանական գիտությամբ եւ կրթությամբ դաստիարակվում ու դառնում մեր երկրի մեր եկեղեցու համար պիտանի անձնավորություններ Անշուշտ նրանք այս երեխաները ծնունդով հայ են, սակայն քրիստոնյա չեն։ Ուրեմն մկրտությամբ դառնում են հայ քրիստոնյա։ Եվ այդ կերպ քրիստոնյական պատվավոր այս անվան նրանք իրենց կյանքը ճիշտ կենցաղավարում են։ Ինշանվել է ծննդի ու մեղքերի թողության երեխաները ավազանում լվացվեցին սուրբ ջրով, օծվեցին սուրբ յուղով, ստացան օրհնություն ու մկրտության վկայականներ, դե իսկ տիսական արարողություններն ուղեկցվեցին հորդորներով ու խրատներով։ Ձեր երեխաներին անուն առանուն պետք է ճանաչեն այս երեխան։ Եվ դուք ամսվա կդրվածքով պետք է մշտապես կամ իրենց այցելեք կամ հրավիրեք ձեր տուն։ Գնաք մանկատնից վերցնեք եւ բերեք Մի տաքուկ կերագուր, մի տաքուկ վերաբերմուղ մարդկային անպագաս արեք, այսինքն թող չպագասի մարդկային ջերմ վերաբերմուկը, մայրական, ծնողական վերաբերմուկը փորձեք տալ այս երեխաներին։ Այս երեխաները մեր վաղվա գալիք Հայաստանի իրական տերերն են դառնալ։ Նրանցից է ծնվելու նորանոր քաղաքապետեր, մարզպետեր, նախարարներ եւ հոգեորականներ, բժիշկներ, ուսուցիչներ։ Նրանց նկատմամբ մեր ուշադրությունը մեր բոլորի ճտի պարտքն է, մեր վզի պարտքն է։ Ուզում եմ, որ այս բարձր պատասխանատվությամբ եկեղեցուց դուրս գանք եւ այս մեր մտքում ունենանք սրբազանի հանձնարարությունը անփոխարինելի է եւ անխախտելի է մենք այսօր այս տաճարում երթվեցին ուխտ արեցին որ մեր որբին աղքատին մեր միմյանց նկատմամբ ուշադիր պետք է լինի մեծ եւ պարտավորություն է եւ նաեւ հաճելի երևույթ է ինձ համար որովհետեւ ինձ համար խտրականություն չկա երեխաների մեջ դրանք ծնող ունեն թե ծնող չունեն կարծում եմ ամեն հայ ամեն մանավանդ հայ տղամարդ պարտավոր է իր շուրջը գտնվող չգիտեմ ծնողական խնամքից դուրս մնացած կամ օգնության կարիք ունեցող երեխաներին գոնե ձեռք մեկնել հոգևոր խորտի կարևորությունը նրանում է որ եկեղեցով խաչով խաչի զորությամբ արդեն այդ երեխաները իմ հոգեզավակներն են այսպես ասած եւ գոնե հոգեոր առումով ես պարտավոր եմ լինել այդ երեխաների կողքին եւ հոգեոր դաստիարակության առումով ընդհանրապես ինչը վերաբերում է այդ երեխաների հետագա զարգացմանը իրենց հասարակության մեջ միաձուլվելուն ընդհանրապես մեծ կարծում եմ ծնողական պարտավորությամբ էս մի բան է ինձ համար շատ հանդիսավոր պահ է այսօր շատ եմ եղել նման Երադարձությունների ներկա, բայց այսօրվանը առանձնահատուկ էր։ Ինձ համար մեծ խորհուրդ ունի, որ այն երեխաները, որոնք չունեին հնարավորություն, որպեսզի նրանց կնքեին ծնողները,
այդ ամենը արեցին մարդիկ, որոնք կարծում են, որ հոգացություն կցուցաբերեն երեխաների հանդեպ նրանց ողջ կյանքի ընթացքում։ Երեխաներին ես բարի մկրտություն եմ կամենում, իսկ այն մարդկանց, ովքեր հոգացել են նրանց մկրտության հետ կապված բոլոր հարցերը, առողջություն եմ մաղթում և նախապես բոլորին շնորհավորում եմ գալիք Սուրբ Ծննդյան տոներով։ Այսօր ես դարձել Լիաժը Քրիստոնյա, դա ինձ համար շատ մեծ պատիվ է, որ ես մկրտվեի ու այսօր միազանքը կատարվեց։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր կնքվեցի։ Մկրտության մանկատան սաները հոգևոր կապ հաստատեցին իրենց կնքահայրերի և նրանց ընտանիքների հետ, որը բարեկամության ու փոխադարձ հոգածության նոր և ամուր հարաբերություններ կհաստատի նրանց միջև։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Մարգահովիտ համայնք, որտեղ նվերներ և դրամական պարգևներ են ստացել համայնքի բազմազավակ ընտանիքները։ Վաչե Մատինյանն է պատմում։ Նորում ազդի Մարգահովիտ համայնքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում օրը սկսվեց տերունական աղոթքով, այստեղ հավաքվել են համայնքի բազմազավակ ընտանիքները, վերջիններից համար բարերար Արմեն Սարուխանյանը հերթական անակնկալներ պատրաստել, տոներին ընդառաջ արդեն ավանդույթ դարձած խրախուսական նվերներ և դրամական պարգևներ հանձնվեցին 3 և ավել երեխաներ ունեցող ընտանիքներին։ 9 ընտանիք, 1-ը 5 երեխա ունի, 8 ընտանիքը 3 և 4 երեխաներ, այսինքն տարբերությունը ակնհայտ է։ Նմանատիպ միջոցառումները միջոց են բազմազավակ ընտանիքներին օգնելու, արտագաղթը կանխելու և գյուղին աջակցելու։ Նվերների հանձման արարողությանը ներկա է նաև Գուգարեսթեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուլջյանը, ով կարևորելով նման ազգանվեր գործը, նշեց, որ այն խրախուսում է բազմազավակ ընտանիքներին, դրանով էլ նպաստում համայնքներում արտագաղթի նվազեցմանը։ Եկեղեցու պետության հիմքում ժողովուրդն է, ժողովրդյան փոքրիկ մասին, որ կոչվում է ընտանիք, ընտանիքը հիմքերի հիմքն է, ցանկացած պետության, ուստի մենք քաջալերելով ընտանիքներին, զորացնում ենք մեր հայրենիքը, մեր պետականությունը։ Ես ուրախ եմ, որ Արմեն Սարուխանյանը, մեր համակաղակացին, մեր հայրենագիցը, ով նախորդ տարիներին բազմաթիվ ու բազմապիսի բարեգործությունները կատարել հանրային կյանքում, մեր սոցիալական խնդիրները լուծել, տարբեր հարցերը լուծել, ահա ասիկ այսօր նոր չէ այս ծրագիր, որ իրականացում է, արդեն 6-րդ տարին է, ինչ Արմեն Սարուխանյանը աջակցում է Մարգահովիտ գյուղի այն ընտանիքներին, որտեղ ծնվում են 3 և ավել երեխաներ։ Ես իմ շնորհակալությունն եմ հայտնում, երախտագիտությունն եմ հայտնում Արմեն Սարուխանյանին, որ ինքը շարունակի մնալ հավատարիմ իր նախնիների բնորանին, մեզ բոլորիս և իր համագուղած գյուղացիներին։ Այս կերպ մենք զորացնում ենք մեր երկիրը, մեր Հայաստան աշխարը, մեր պետությունը, ոչ ոք թող չասի, թե սա պետության պարտականությունն է, սա մեր բոլորի պարտականությունն է, միմյանց օգնելով մենք օգնում ենք զորանալ Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը, Աստված օրհնի ամենքին։ Ստանալով արքեպիսկոպոս Շուլջյանի օրհնությունը, մայրիկներին հանձնվեց դրամական պարգևներ, իսկ երեխաներին համանորյա նվերներ։ Մայրը պտի մի քիչ էլ պատասխանատվության տեղից է, թե ցավակ ունենում մեզ, ի վիճակի ես պահես, թե չէ, դա էլ պտի նկատի ունենաս։ Ես սխալ եմ համարում են մայրերին, որ ունենում են ու չեն կարողանում պահեն այդ ցավակին, բայց եթե նման բան կա ու կարելի է, որ էլի շատ մարդիկ անեն նման բաներ բազմազավակ ընտանիքների համար։ Երեք զինվորներ ունեմ, զինվորները դե շատանում են, մեր հայրենիքը պաշտպաններն ավելի շատ կլինեն։
Հաջակցությունը բոլորին համար կարևոր է, որ շահագրգռվեն մարդիկ եւ ավելի լավ սերունդ ունենան։ Համայնքապետանից նշեցին նաեւ, որ 5 տարի առաջ, երբ այս ծրագիրը մեկնարկեց, համայնքում կար ընդամենը 2-3 բազմազավակ ընտանիք, իսկ հիմա նրանց թիվը հասնում է 9-ի։ Հաշամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Մարգահովիտ։ Հիմա Գյուլագարակ այստեղ ամանորի անակնկալ է մատուցվել համայնքի փոքրիկներին։ Ինչ նոր տարի առանց ձմեռպապ։ Գյուլագարակում կայացավ ամանորյա միջոցառում, որի ընթացքում համայնքի փոքրիկներին հյուրային եկել ձմեռպապն ու Ձյունանուշիկը։ Մոտ 300 փոքրիկի համար նախատեսված նվերները իրենց հասեատերերին հասան ձմեռպապի միջոցով։ Միջոցառումը կազմակերպվել էր Գյուլագարակի համայնքապետարանի կողմից նպատակ ունենալով ակտիվացնել մշակութային կյանքը համայնքում, ինչպես նաև երեխաների օրը դարձնել իսկական տոն։ Հրավիրել ենք երգիչներին ավանդական հայկական երգեր, մեր ժողովուրդը լսեն, ավելի մոտ դարձնենք ժողովրդին մեր ավանդական երգերին, տոնական հանդեսություններին։ Միջոցառումները համայնքում ստեղծում են այնպիսի մթնոլորտ, այնպիսի կոլորիտ, որ մեր երիտասարդները մեծանան ազգային հենքի վրա։ Բացի ձմեռպապից և Ձյունանուշից, գյուլագարակցիներին հյուր էին եկել նաև երգիչ երգչուհիներ, ովքեր իրենց կատարումներով հանդես եկան և բնակիչներին փոքրինչ կտրեցին առօրյա հոգսերից։ Գյուղապետարանից վստահեցրին նաև, որ նմանօրինակ միջոցառումներ առաջիկայում ևս կլինեն։ Հաշամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Գյուղագարակ։ Այս հատվածում Մոլորակի հավելված տեսանյութը։ Coca-Cola ընկերությունը հերթական անակնկալն է մատուցել այս անգամ մանկատանսաներին։ Բացի դա, խորհրդանշական մեքենան շորջել է մարզկենտրոնի փողոցներով և շնորհավորել տոների կապակցությամբ։ Հայաստանում Coca-Cola Hellenic Armenia ընկերությունը գործում է արդեն 20 տարի։ Բիզնես գործունեությունից այդ ընկերությունը հատուկ ուշադրություն է դարձնում կորպորատիվ սոցիալական պատասխանատվությանը։ Ջրային ռեսուրսների կառավարման, համայնքների և երիտասարդության զարգացման նախագծերից բացի ուշադրության կենտրոնում են նաև բնակչության կողմից սիրված տոներն ու միջոցառումները։ Վանաձորի մանկատան 70 սաների համար նոր տարվա տոներն արդեն սկսվել են։ Coca-Cola Hellenic Armenia ընկերության ամանորյա նախագծի շրջանակում ձմեռպապ Պապնիշ թիմի հետ այցելեց երեխաներին, բերելով տոնական տրամադրություն և անակնկալներ։ Մթնոլորտը մանկատային հյուրընկալ հարկի ներքո ջերմեր, հյուրերը դատարկաձեռն չէին եկել քաղցրավենի խաղալիքներ փոքրիկների համար, սաներն էլ իրենց կատարումներով ջերմակնթարթներ պարգևեցին հյուրերին։ Ընկերության ամանորյա յուրօրինակ նախագծերն արդեն ավանդական են դարձել։ Դրանք նախատոնական զբաղված օրերն ուրախությամբ լցնելու և մարդկանց միավորելու համար են իրականացվում։ Մանկատուն այցնել նպատակ ուներ ամանորյա հեքիաթը իրականություն դարձնել երեխաների համար։ Thank you.
Երեխաներին շնորհավորելուց եւ հաճելիան ակնկալներից հետո Coca-Cola-ի ձմեռ պապն իր թիմով շրջեց Վանաձորի փողոցներով շնորհավորելով անցորդներին գալիք տոների կապակցությամբ։ Ընկերության կողմից իրականացվող համանորյա նախագծերից է նաեւ տարիներ շարունակ կազմակերպող Coca-Cola-ի քարավանը, որն այս տարի մեկնարկել է դեկտեմբերի 23-ին։ Մինչև հունվարի 12-ին համանորյա քարավանը կայցելի ավելի քան 30 քաղաքներ։ Վանաձորում այն ի դեպ արդեն եղել է։ Coca-Cola-ի 5 բեռնատարները քաղաքով շրջել են դեկտեմբերի 25-ին, քաղաքի բնակիչներին ուրախացնելով տոնական երաշտությամբ ու զովացնող անակնկալներով։ Քահար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, հաջորդիպ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումների Նեռն Անտոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես այս հասկանով հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 29-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 29-ի գիշերը կնվազի 2-ից 3 աստիճանով, 30-ից 3-ը նույնքանով կբարձրանա։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 9-ից 3-ը մինչև 2 աստիճան ցուրտ, այստեղ հիմնականում կդիտվի առանց տեղումների եղանակ, տեղ-տեղ կդիտվի անպամացություն։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ։ Այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամանին կգրանցի 5 աստիճան տաքություն։ Բավականին ջերմ արևային եղանակ է սպասվում։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 11-ից 3-ը մինչև 1 աստիճան ցուրտ։ Այստեղ սպասվում է մերկասառույց ցածր տեսանելիություն։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն։ Այստեղ ևս կդիտվի առանց տեղումների արևային եղանակ։ Երեկոյան քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ, սնդիկի սյունն այստեղ առավոտյան ժամերին կգրանցի 5 աստիճան տաքություն։ Վանաձորում արևային եղանակ է սպասվում։ Երևանում դեկտեմբերի 29-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 8, ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են. Սոտք Քարվաճառ, Գորիս, Սիսիան, Վանաձոր, Դիլիջան, Վանաձոր, Ալավերդի ավտոճանապարհներին եւ Արթենյաց լեռնանցքում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ցմինդալ-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից շփտացեք հաճախ, ցտեսություն։ We'll be right back.